Հարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթականթո արգումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Գեսարիայի մեջ ամբարտակիչուրի նահանջելու պատճառով հայտ եկել են մարդկային գանգեր ու ոսկորներ։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության բոլոր դաջերը երկնիշ ցուցանիշով։ Աուրորան ավելի քան 470,000 ԱՄՆ դոլարի աջակցություն դրամատրել է Արցախի օգնության ծրագիրին։ Հրոմի Ֆրանցիսկոս Բաբու ուշադրությամբ կհետևի իրադրությանը հարավային Կովկասի մեջ։ Սուրիայի մեջ թուրքական օդուժը քրդափնակվեց քյորեն փակոձերը։ Արևմտյան Հայաստանի Սամոսադի մեջ հայտնաբերվել է 70 միլիոն դարվա փրաձող խխունջ։ Այսօր Սոսեմայրիկի հիշադակի օրն է։ Հայաստանի ռազմական աշխարհակրություն, Համիկ Սայաթյան։ 2003 թվականին Արևմտյան Հայաստանի Գեսարիա քաղաքին մեջ կառուցված ամբարտակի պատճառով ողջ թաղամասը տեղափոխվեցավ այլ վայր։ Ամբարտակի ջուրի մագարտակի նվազման պատճառով հայտ եկան հին թաղամասի մեջ մնացած քերեսմանոցեն գտնված մարդկանց պատկանող գանգերն ու ոսկորները։ Ցամաքին հայտնվել է ետ կանոն հավաքվեր են քաղաքապետարանի աշխատագիցներ գոմը և թաղվեր են նոր թաղամասի մեջ գտնվող քերեսմանադանը։ Հայաստանի մեջ 2020-ին չնայած համավարակին և պատերազմին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ընկերությունների շրջանառությունը աճել է 20.6%-ով։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին նշավ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը ամփոփելով 2020-ի ցուցանիշները։ Նախարարը նախ հիշեցուց, որ կորոնավիրուսի և պատերազմը նախորդ տարի որոշակյորեն խոչընդոտեր են ծրագիրներու իրականացմանը։ Սակայն 2020-ին Հայաստանի մեջ բարձր տեխնոլոգիական ոլորտը աճել է երկնիշ ցուցանիշով։ Ընկերությունների շրջանառությունը աջերը 20.6%-ով և գազմերը շուրջ 198 միլիարդ դրամ, ըսավ Արշակյանը։ Ոլորդի մեջ ներգրաված աշխատագիցներու թիվը աջերը 22%-ով հասնելով 18,747-ի։ Աուրորա մարդասիրական նախաձեռնությունը կշարունակի ընդլայնել իր մարդասիրական ծրագիրը Արցախի մեջ։ Արմենպրեսին այս մասին հայտնեցին IDI-ի հիմնադրամի հանրային գաբերու բաժինեն։ Աուրորայի խումբին միացել է Արցախի գրթության, գիտության և սպորտի նախկին նախարար Նարինե Աղաբալյանը, որպես Աուրորայի Արցախյան ծրագիրի ղեկավար։ Միաժամանակ Աուրորան կշարունակի հայտեր ընդունել գազմագերբություններն, որոնք աջակցության գարիք ունին։ Պատերազմեն ետք Աուրորան անհապաղ օգնություն դրամատրել է արցախցիներուն Արարատ Չելենջ նախաձեռնության միջոցով և արդեն 473,000 ԱՄՆ դոլար դրամատրել է ծրագիրներուն։ Որպես Արցախի ծրագիրի ղեկավար Նարինե Աղաբալյանը կհամագարկե Աուրորայի աջակցությամբ Արցախի համար իրականացվող նախագիծերը, ինչպես նաև կմշակե հումանիտար հարթակ, որը կմիավորե շահագրգիռ բոլոր կողմերուն և հնարավորություն կուտա Արցախի վերականգնման հետ կապված հիմնական աշխատանքները ու ֆինանսները համագարկել կենտրոնացված համագարկեն։ Կաթոլիկ աշխարհի հոգևոր քահանայապետ Հրոմ Ֆրանցիսկոս Պապը հատուկ ուշադրությամբ կհետևի հարավային Կովկասի մեջ տեղի ունեցող զարգացումներուն։ Ինչպես կհաղորդի Արմենպրեսը, այս մասին հայտարարել է Սուրբ Աթորի մեջ հավատար մակրված Սիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներու հետ հանդիպման ընթացքին։ Խոսելով աշխարհի տարբեր գետերու մեջ քաղաքական իրադրության ու իհայտ եկած ակնհայտության օջախներու մասին Հրոմի Ֆրանցիսկոս Պապը ընդրադարձել է հարավ Կովկասյան տարածաշրջանին, ասելով՝ հատուկ ուշադրությամբ կհետևի միջադրությանը հարավային Կովկասի մեջ, որտեղ կշարունակվին շարք մահագամարդ որոնց մեծ մասը փրկվեցան նախորդ տարի, խարխլելով ողջ տարածաշրջանի գայունությունն ու անվտանգությունը։ Կաթոլիկ աշխարհի քահանայապետը հույս հայտնած է, որ 2021 թվականին ի վերջո գավարտվի հագամարդությունը Սուրիո մեջ։ Թուրքիայի օդուժերն փակոձերը Սուրիայի Մամփիջ շրջանի քյուրդափնակվեց քյուղ, այս մասին հաղորդել է Սուրիայի մեջ քյուրդական Howard News Agency լրատվական գործակալությունը։ Նշված է, որ թուրքական օդուժի հարձակումը դեղի ունեցել է դեղական ժամանակով 2:30-ի սահմաններում։ Արավոտյան ժամերուն թուրք ուժայինները հարձակվել են նաև Մամփիջի Էլ-Ջադ քյուղի վրա։ Արևմտյան Հայաստանի Ադիյաման Սամոսատ նահանգի ֆերմերներ են մեկը իր հողամասին մեջ հայտնաբերած է խխունջի փրաձո։ Փորձակնության արդյունքին պարզվել է, որ փրաձոն 70-ն 100 միլիոն դարեկան է։ Քաղաքացին քյուղի մյուս բնակիչներու հետ կդած փրաձոն հանցներ է Ադիյաման մարզկետրոնի թանգարանի դնորինությանը։ Փորձակետները այստեղ պարզել են, որ փրաձոն առնվազն 70 միլիոն դարեկան է և ըստ էության խխունջ է։ Թանգարանի դնորենը նշել է, որ փրաձոն փորձակետներու կողմէ փորձակնության ենթարկվել է ետկտրվի ցուցադրության։ Սոսե Մայրիկ, իրական անունը Սոսե Վարդանյան, ծնած 1865 թվականին Փիտլիս Արևմտյան Հայաստան, մահացել է փետրվարի 9-ին 1953 թվականին Ալեքսանդրիա Եգիպտոս, հայաստանի ազատագրական շարժման գործիչ, աղբյուր Սերոպի գինն ու զինագիցը, մասնակցել է հայթուգային գրիվներուն, 1898 թվականին Փապշենի գրիվեն ետք Սերոպի հետ Աբաստաներ է Սասունի մեջ, 1899 թվականին Քելիե Քուզան քյուղին մեջ թունավորված Սերոպի Հակոբի որդի և Սերոպի եղբայրներու հետ զինվաստի մատրության ցույց
վերե թշնամի ինտերսևորելով մեծ խիզախություն։ 1904 թվականին Սասունի աբստամբութենեն յետքանցերևան, այնտեղ են գովգաս։ Սոսեմայրի գիմույս որդին Սամսոնը զոհվեր է գարինի մեջ չարթերու ժամանակ։ Հայաստանի խորհրդայնացում են յետք Սոսեմայրի գանցերը Կոստանդուպոլիս, աբա Ալեքսանդրիա։ 1953 թվականի փետրվարի 9-ին Ալեքսանդրիայի մեջ իր մականացուն գնքեց հայ ազատագրական բայկարի ագունքներու մեջ կանգնած խիզախ հայուհին։ Անոր վերջին խոսքերն էին. «Սերոպ կգանչե ինձ իր մոտ, Հայկ ջան Գերթամ»։ 1998 թվականին մահեն 45 տարի յետք Սոսեմայրի գյադյունը դեղափոխվեցավ Հայաստան։ Անոր զինվորական գարքով վերահուղարկավորեցին Երափելուր Բանթեոնին մեջ։ Western Armenia TV-ի եթերով Հայաստանի ռազմական աշխարհակրություն քիրքի հեղինակ Հավմիկ Սայաթյանը ներկայացուց քիրքի առաջին գլուխը, խոսեցավ քիրքի մեջ դեղ կդած շարք մգարևոր հետազոտություններու մասին։ Ընդհանուր ակնարկ կատարեց Արեմադյան Հայաստանի և Արցախի ռազմական աշխարհակրությանը, ներկայացուց ռազմական առումով կարևոր խնդիրներ, որոնք առաջնահերթ ռազմավարական լուծումներ կպահանջեն։ Ներկայացուց զինվորի փարոյա հոգեբանական վիճակը միշտ բարձր պահելու և քիդելիքով սնելու կարևորությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Մասունք անսամբլը Պուլանուխի Քոչարի։ Եսօրվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։